Պարոն Բաբան, երբ Golden Palace-ը արդեն պաշտոնապես կառավարության հաստատման փոխանցվեց կառավարությանը, արդեն կան հստակ հաշվարկներ, գույքագրում արվել է դրացուցիչ հյուրանոցում և արդյոք պակասորդ կա թե ոչ, որովհետև շրջանառվում են խոսակցություններ, որ հյուրանոցում գույքի պակաս է նկատվում։ Գույքագրում իրականացվել է դեռևս Գարնանը և գնահատումն է իրականացվել և կառավարության նիստի ժամանակ ես բարձրաձայնեցի, որ ուրեմն ընդհանուր առմամբ անշարժ գույքը և ներսում շարժական գույքը շուրջ 16.5 միլիոն դոլար է կազմում, ներսի գույքը 300, չեմ հիշում քանի միլիոն դրամ է, և առայժմ դեռ հանձնվում ընդունումը չի տեղի ունեցել, բայց առաջիկա շաբաթներին տեղի կունենա։ Հիմա մենք ուղղակի քննարկում ենք լավագույն ձևով դա կլինի օտարի, թե հավատարմագրային կառավարման տալը այդ խնդիրը։ Դեռ որոշում չկա, ոչ։ Այս ոչ է ավելի ես բերում լավ տարբերական առաջարկ։ Իմ կարծիքով պետք է վերցվի լավագույն առաջարկը և կամ առաջարկների կոմբինացիան և դրվի մրցույթի այդ պայմաններով, և եթե չլինեն ավելի լավ առաջարկներ, ապա տվյալ առաջարկը անողին կամ նխոսքով այդ գիտեք, գին հնչեցողներ եղել են, բայց ես ոչ կարող եմ այդ գներն ասել, ոչ կարող եմ իրենց անունները տալ, որովհետև գիտեք, պետք է շատ ավելի ստուգված վերջնական և համոզիչ լինի այդ ասելը, որովհետև ինչ-որ մեկը եկավ և ասեց, դա դեռ որևէ բան չի նշանակում, շատ դեպքերում ինչ-որ գործարքի գնալու կամ կառավարության որոշման նախագիծ անգամ տանելու համար մենք արդեն առաջարկում ենք, որ օրինակի համար դեպոզիտ դնեն, որովհետև կարող են գալ ՍՊՓԲ ներկայացնել, որ այս ինչ առաջարկը, հետո հանկարծ որոշումը լինի և իրենք չիրականացնեն իրենց մասը և տեղ որևէ պարտավորություն էլ չեն ունենա։ Ոստիկանությունը հիմա պետք է պահպանի շենքը պետության կողմից հանձնարարված ու գումար է հատկացվել բավականին խոշոր ոստիկանությանը։ Ճիշտ չէ գործընթացն արագացնել, որպեսզի հարկատուների հաշվին իրավապահ կառույցը երկար պահպանություն չիրականացնի։ Գումարը դեռևս չի հատկացվել, երբ որ կսկսի պահառությունը ոստիկանության կողմից, ոստիկանությունը արդեն կարիքի դեպքում կդիմի նաև կառավարությունից լրացուցիչ գումարների համար, իսկ ընդհանուր առմամբ իհարկե ճիշտ է, և մենք կփորձենք անել մաքսիմալ արագ էս ամեն ինչը, ճիշտն ասած հենց այսօր էլ պետք է գնանք այնտեղ։ Այս ընթացքում ոչ ներդրողների հետ եք հանդիպել։ Ոչ, նման կասկածներ չկան, ես ասում եմ, ամեն ինչ գույքագրված է և հանձնում ընդունում պետք արվի, և այդ գույքագրման ցանկի, այսինքն եթե ինչ-որ մի բան պակաս լինի, դա չի կարող ընդունվել, այստեղ հստակ պայմանավորվածություն կա, որ այն ամեն ինչը, ինչը որ թողված է շարժական գույքի մասով, այդ ամեն ինչը գույքագրված է հատերով ամեն ինչը և նաև գնահատված է, այդ գույքագրման հիման վրա հանձնում ընդունում կատարվելու։ Ինչ որ փոփոխություն, նոր շենք շինություններ, որոնք ենթակա են պետության հանձնման, ունեք որևէ այսպիսի բան։ Ոչ, այժմ նման բան չկա։ Տեղյակ եք, ինչով էր պայմանավորված նրա ցանկությունը պետության այդ։ Չեմ, տեղյակ չեմ, տվյալ դեպքում Ավետիսյանի որդին է դիմել, բայց անձամբ ես իրեն հետ չեմ էլ հանդիպել։ Իսկ հետաքրքրեց իմանալ, ինչով էր պայմանավորված օրինակ նման շռայլությունը։ Ես չեմ կարծում, որ դա այդ հարցին պատասխանեի։ Իսկ ազգային գործը տեղյակեք ինչ փուլում է։ Ոչ։ Հետաքրքրվող ընկերություն է ունի տեղում ծանոթանալ ռուսաբանել միգուցե։ Ինչին ծանոթանալ, ծանոթ չէ կարծեք։ Ես ծանոթ եմ, ես միայնակ չեմ գնալու։ Պարոն Բաբան, ես գնալու։ Պետական գաղտնիքը։ Ովքեր որ շահագրգռություն ունեն, նա շենքը ձեռբերել, նշեցիք մի քանիսի մասին կարծես, թե դրանք հայտնի ընկերությունների ներկայացուցիչներին, ովքեր են ի վերջո, կարող եք ասել։ Համաշխարհային
կոնկրետ ինչ որ հայտնի ինձ համենայն դպս որ ինձ թվա որ այդ հայտնի մարդիկ են կամ ընկերություններ չկան, եղել են նաև վարձակալության առաջարկներ, բայց ասում եմ պետք է գտնվի լավագույն տարբերակը, մենք առայժմ վերջնական չենք քննարկել եւ եկել լավագույն լուծման։ Պարոն Բաբայան, եթե շատ շուտով, շատ շուտով։ Քննարկել եւ հասկանալ գնային տարբերակները, որ դեպքում ավելի լավ կլինի։ Շատ կներեք, պարոն Բաբայան։ Մենք կարծում ենք, տեսեք, մի հանձնման ուտման աշխատանքները կարծում եմ 2-3 շաբաթվա դեռևս աշխատանք կտևի, որից հետո արդեն պահառությունն է, եւ դրան զուգահեռ արդեն մենք կարողանանք տանել կառավարության որոշման նախագիծ, թե ինչ գործարք պետքա տեղի ունենա, ենթադրում եմ, որ այդ ամենայնիվ մրցութային տարբերակ։ Եթե արտադրվում է բարձր գնինեք տալու։ Եթե մրցույթ, ապա տեղի այդտեղ թե գնի եւ թե այլ պայմաններ է դրված մրցույթի դեպքում կամ աջորդի դեպքում։ Աջորդի դեպքում միայն բարձր գինն է։ Հավատարմագրային կառավարման հանձնելու դեպքում պայմանները իհարկե այլ են լինում։ Խարցում եմ մարամասների մեջ չարժի որ այլ նվիրատվության մասին Ավետիսյանների կողմից խոսք գնում է, թե սա մի անձ ծանոթ չէ, այսինքն այսա թե հյուսիսային Բողոտայի թե մոնումենտի Golden Palace-ները դեռ չեն փոխանցել Ավետիսյանը, դեռ տեղյակ չեմ ես նման բանից ասեցի։ Պարոն Բաբայան, եթե լավ տարբերակներ չառաջարկվեն, հնարավոր է հյուրանոցը պետությունը շահագործի։ Ոչ, դա բացակայում։ Այո, Պարոն Բաբայան, եւ ինչու որոշվեց Հայփոստը մասնավերության գործընթացից հանել պետությանը հանձնել։ Էդուարդո Էրնեկյանի կառավարման օրոք խնդիրներ կային Հայփոստում։ Ես խնդիրների մասին հիմա որևէ բան չեմ կարող ասել, եւ մասնավորեցման ցանկից հանելը կամ չհանելը որևէ կերպ չի առնչվում կոնկրետ Էդուարդո Էրնեկյանին եւ կամ ներկայիս կառավարիչներին։ Բանն այն է, որ նպատակարմար է գտնվել պահպանել ուրեմն Փաթեթը պետության ձեռքում եւ իրականացնել հետագայում նոր մրցույթ, որին ենթադրաբար կմասնակցեն ներկայիս կառավարիչները եւ հնարավորության ցանկության դեպքում միգուցե այլ օպերատորներ, բայց որ նոր պայմաններով, նոր նախապայմաններով ուրեմն կառավարչի հանձնվի, դրա համար հարկավոր է թե հանել մասնավորեցման ցանկից եւ թե մշակել այն ուրեմն ռազմավարությունային ծրագիրը, որով զբաղվում են համապատասխան արդեն լիազոր մարմինը փոխվարչապետի Գրասենյակի հետ համատեղ։ Իսկ ներկայիս կառավարչի գործելավոճում կային խնդիրներ։ Ներկայիս կառավարչի հետ պայմանագիրը արդեն իսկ ավարտվել է եւ երկարացվել է եւս 1 տարով, որպեսզի նշած գործընթացը նախապատրաստվի։